Պարոն Սիմոնյան, Եռաբլուրում միջադեպիր կապած է քննադատության արժանացրեցի ընդդիմադիր շրջանակներից, հատկապես ձեր արտահայտության հետ կապված Մետաքսե հարցանի մասին վրայի կատվին տարեք, չգիտեմ ինչ արեք, հա դրա հետ կապված ընդհանրապես այդ միջադեպերին հատկապես Եռաբլուրի պանթեոնին ոնց է վերաբերվում ու ձեր հետ խոսքի Ես վերաբերվում եմ այնպես, որ որևիցե մեկը իրավունք ունի Հայաստանի Հանրապետության նախագահին եւ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահին ասել՝ «Մի վախեցեք, չեմ խփի ձեզ»։ Սրանց, այո, ինքը դուրս եկավ մեր առաջ, նոր անվտանգության աշխատակից ասաց, «Խնդրում եմ, մի կողմ գնացեք»։ Ասաց՝ «Մի վախեցեք, չեմ խփի սրանց»։ Ինձ հետաքրքիր է այդ նույն Մետաքսան Արցախում, որևիցե նախագահի 1 կիլոմետր հեռավորությամբ որ տենց արտահայտություն աներ իր հետ ինչ էր լինելու, ընդզանց հետաքրքիր է, որովիցե մեկ իրավունք չունի նման բան իրեն թույլ տալ, իրանք տեղը չեն բերում, իրանք որտեղ են գտնվում, կրկնում եմ, իրանք տեղը չեն բերում, իրանք որտեղ են գտնվում, և ում հետ են իրենք շփվում, իրանք ուղղակի տեղը չեն բերում, և ես խոստանում եմ իրենց, իրենց շուրջը պատտվող մարդկանց, որ իրենք հաստատ տեղը բերելու են, իրանք Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետությունում գտնվում են որպես մեր հայրենակիցներ, ունեն բոլոր նույն իրավունքները եւ նաեւ ունեն բոլոր նույն պարտավորությունները։ Հայաստանի Հանրապետության նախագահի եւ ազգային ժողովի նախագահի նման կերպ դիմելը անթույլատրելի։ Ես ունի ցանեց, այսինքն իր Դե գիտեք ինչ, դա հենց Եռաբլուրում, այսինքն մեր այնտեղ մարդիկ զոհվել են Հայաստանի Հանրապետության պետականության համար նաեւ ներողություն, ես որևիցե մեկին չեմ քաշքշել եւ ես համարում եմ, որ դա շատ անընդունելի քայլ է եւ խնդրում եմ զուգահեռներ չանցկացնել եւ ինձ չվերագրել։ Ես պաշտոնյա եմ եւ ես կրկնում եմ, Եռաբլուրում պարկած են մեր նահատակները Հայաստանի Հանրապետության պետականության ինստիտուտների գոյության համար, ինչ որ մեկը գալիս է Հայաստանական նախագահին կամ այսինքն մի վախեցեք չեն խփի, տեղը չեն վերում ասում, ուզում է տեղը կբերեն։ Պարոն Սիմոնյան, ներողություն, իմ արձագանքը մշտապես